Ճիշտն ասած, կրնային այս ջերմ լուսավոր օրով, երբ գալիս էի այս հաղորդաշարին, հարգելի բարեկամներ, մտածում էի, ինչ լավ բան ասեմ, լավ խոսքով սկսեմ, լավ աչքալուսանքով սկսեմ, եւ չկար, այդպիսի բան ես չէի գտնում։ Եվ ինչպես ասում են, վերև Աստված կա, ես երկու հրաշալի լուր ունեմ ձեզ հաղորդելու, աչքալուսանք։ Առաջինը այն է, որ հիշում եք, որ էլ առաջ ձեր հետ զրույցի ժամանակ ես ասացի, որ ցավով նշեցի, որ այս տարի պետությունը սուբսիդիա չի տրամադրում և Սերմնացու գյուղացին ստիպված է բավականին բարձր գներով գնել։ Դա իհարկե ահավոր մեծ չարիք կլիներ մեզ համար, որովհետև ցանկատարությունները կկրճատվեին, բերք քիչ կունենայինք, և ահա որոշվել է, որ այս տարի ևս ինչ որ հնար գտել են, շնորհակալություն այդ գտնողներին, թե եգիպտասորենի, թե կորնգանի և թե գարու Սերմնացուն դարձյալ սուբսիդիայով, կես գնով տրամադրել մեր տնտեսություններին, մեր գյուղացիներին։ Կարծում եմ, վատ լուր չէ սա, հատկապես տնտեսության համար և ոչ միայն մեր գյուղ տնտեսության համար, այլև բոլորիս համար։ Ցավոք, ճիշտ ասած, ես չեմ կարող ասել, որ եթե նախարարությունը, գյուղնախարարությունը նաև նույնքան հետևողական լիներ ժամանակին պարարտանույթ տալու մարդկանց, ապա գերազանց կհամարեինք, սակայն ցավոք անցած տարի այս օրերին արդեն մոտ 8 տոննա արդեն բաժանվել էր պարարտանույթ, մինչև այժմ դեռ պարարտանույթ չի ստացվել։ Կարծում եմ, որ նախարարության հատկապես նոր կադրերը, որոնք ի վերջո կոչված են շարունակելու նախորդ անձնակազմի լավ սկսած գործերը, պետք է մտահոգվեն այս մասին։ Վերջապես երկրորդ հրաշալի լուրը, ինձ թվում է դուք արդեն դիտել եք, քիչ առաջ Ֆորտունա հեռուստատեսության մոլորակ լրատվական ծրագրով Տաշիրում բացվեց հոյակապ գերժամանակակից նախադպրոցական ուսումնական հաստատություն, կամ ինչպես ասում են, մանկապարտեզ։ Ես ուրախացա, որ այդ մանկապարտեզը կրում է ուսուցչուհու անուն, Ամալիա Կարապետյանի անվան։ Սա էլ իր հերթին իրապես մեզ համար հրաշալի գարնանային նվեր է բոլորին։ Մի քանի առաջ մեկ մարդու 8 էինք նշում, և առիթից օգտվելով, որ դիտում են այս հաղորդումը ոչ միայն Լոռում, այլև Հայաստանի մի շարք շրջաններում, և ոչ միայն Հայաստանում, այլև տարբեր մայրցամաքներից օնլայնով, ես կուզենայի բոլոր հայ կանանց, հայ աղջիկներին շնորհավորել մարտի 8-ի արդիվ, լավ է ուշքան երբեք թող ներվի, ցանկանան նրանց մշտատև ժպիտ և ցանկանան նրանց հրաշալի հայրենիք։ Իսկ հրաշալի հայրենիք ունենալու համար անշուշտ սոս խոսքեր պետք չեն։ Մի բան, որ այսօր շատ է, այդ խոսքերը գնում են ընտրությունները և խոստանում են։ Հետաքրքիր է, ինչի է Կոնան Դոյլը համարվում ամենալավ ֆանտաստը, ենթադրենք, կամ Արթուր Քլարկը։ Ախր մեր բոլոր պատգամավորության թեկնածուների այդ ամբողջ կազմում կան մարդիկ, ովքեր կարող են հրաշալի ֆանտաստիկա գրել։ Ահավասիկ ինչ խոսումներ են տալիս, ավանդները կվերադարձնեն, ասխաբաշական մեծ գումարներ կտան թոշակառուներին, և հասել է բանն այնտեղ, ուղղակի նայում են, ժողովուրդն ինչից է դժգոհ, որ խոստանան։ Ճանապարհային, տրանսպորտային այդ նկարող սարքերը պետք է վերացնել։ Չես հասկանում, ինչը պետք է վերացնել։ Մենք եթե մեր Բաքու, մեր փողոցում տեսնում ենք ինչ-որ մի խենթուկ երիտասարդի, որ իր մեքենան սարսափելի արագությամբ քշում է, առաջին հերթին ինչ վտանգ ենք զգում, որ երեխաներին չվնասի, և շատերս նույնիսկ զգուշացնում ենք այդ երիտասարդին, թե տղա ջան, այս փողոցով չի կարելի, մարդիկ են ասում։ Հիմա պատկերացրեք այն գյուղերի, այն համայնքների վիճակը, որտեղով ասում են այդ տրասաները, խճուղիները, ասենք Վանաձոր, Երևան, այդ գյուղերի միջով։ Տալիս ասում են, չէ, ահավոր, մարդիկ էլ են աշխատում, այնտեղ մանավանդ անասնապահական տնտեսություններ են, անասուններ ամեն պահի կարող են հայտնվել մեքենայի առջև և վթար լինել իր ամենական խատեսելի դժբախտ հետևանքներով։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այդ արագաչափերը դրել են, ինքս էլ վարորդ լինելով, մեքենավարելով, մեծ
պատրաստակամությամբ, այո, իջեցնում եմ արագությունը։ Ինչ է նշանակում վերացնենք դա։ Որ ինչ, որ խախտումները շատանան, որ դժբախտ պատահարները շատանան։ Հասկանալի չէ։ Այնպես ինչպես քիչ է մնում արդեն խոստանան, երբ որ մարդիկ ուսումնասիրում են, էլի ցանկություններ ունեն։ Չէ ասում ենք հարևանի հարցը միշտ սիրուն է լինում։ Քիչ է մնում խոստանան, թե գիտեք, ում հարևանի հարցը սիրուն է, այդ հարցին մենք ձեզ խոստանում ենք։ Միայն ձայն տվեք մեզ։ Մի կողմից ծիծաղելի է, հարգելի բարեկամներ, իհարկե, բայց մյուս կողմից մեծ ողբերգություն կա սրա մեջ, երբ որ նայում ես տանջված, հուսահատ, պարտքերի տակ կկված, կարիքի մեջ գտնվող մարդկանց, ինչպես են ցինիկաբար խաբում, ինչպիսի վարդագույն խոստումներ են տալիս, և մանավանդ նրանք, ովքեր մինչ այս իրենց աշխատանքով, իրենց գործունեությամբ այդքան էլ բարեսիրտ չեն եղել։ Ես չեմ ուզում կոնկրետ հասցեագրել, թե ով ինչ է ասում, ինչպիսին է եղել ինքը, ի վերջո դա գրեթե համատարած է, բայց այս երկիրը ի վերջո եթե հասել է այսպիսի վատ վիճակի, միթե միայն պատերազմն է մեղավոր, և միթե միայն այն է պատճառով, որ ԽՍՀՄ-ը փոխուզվեց, մենք չկարողացանք, փոքրիկ այս երկիրը կարելի էր դրախտավայր դարձնել, եթե մեր միջի հրեշները չլինեին, և հիմա նրանցից ոմանք փորձում են դարձյալ հանրապետության, մեր ամբողջ ժողովրդին շփոթության մեջ գցելով վարդագույն խոստումներ տալ, թե ինչ է պետք է լավ լինի։ Եթե դուք ուզում եք իսկապես հայրենասեր լինել, ապա մի ժամանակ ընդունված էր ընտրություններից առաջ պատգամավորներին պատվիրաններ տալը, նակաս տալը։ Ես ուղղակի խնդրեի, որպես մարդ, որպես մտավորական, դուք մտածել եք ինչ ահավոր բան է այսպիսի երկրում, երբ որ կարիքավորներ կան, թերսնում կա, հիվանդությունները շատացել են, երբ որ բժշկությունը վճարովի է։ Այ մտածեք այդ մասին, կթեք ռեզերվներ, ինչ որ ձև կթեք, չեմ ասում թե մեկ օրում, երկու օրում, մեկ տարում, երկու տարում, երեք տարում, ոչ, աստիճանաբար թեթևացրեք այս մարդկանց բեռը, ինչպես է ղեկավարը քնում, գլուխը դնում բարձին, և հիշելով, որ այդ պահին մարդիկ մահանում են սոսկային բանի համար, որ փող չունեն իրենց կյանքը փրկելու։ Չեմ խոսում այդ դեղերի թանկությունը։ Հարգելի ապագա պատգամավորներ, մտածեք այդ մասին, մի հնար կթեք, մի օրենք կթեք, ռեզերվներ կթեք, չգիտեմ, որպեսզի կարողանանք թեթևացնել առողջապահությունը ամբողջովին ձրի չլինելով հանդերձ, չասեք պետ պատվեր կա, համաբուժարանները անվճար են, ոչ, դրանք, ինչպես ասում են, վերքին դարման չեն, մարդիկ փաստորեն մահվան են դատապարտված սոսկային պատճառով, որովհետև կարիքավոր են, իսկ կարիքավորները բավականին շատ են մեր երկում, ահա այս մասին պետք է մտածել։ Հարգելի բարեկամներ, անհատներ կան, որոնք իրենց ազգի համար, իրենց ժողովրդի համար, անկախ այն բանից, ինչպիսի որակով ժողովուրդ է, վատ ժողովուրդ է, ուրիշի տարածքը տիրելով կարողանում են հայրենիք դարձնել այդ տարածքը, ստեղծում են պետականություն, սերունդներին ավանդում են դա, թե սա ձեր հայրենիքն է, հեռու չգնանք, մեր հարևան թուրքերը, Քոչոր մի ցեղ, ովքեր եկան հայկական բնաշխար, եկան և ասորիների, և հայերի, և արաբների, այդ հզոր քաղաքակրթություն ունեցող, և հույների ազգերից խլելով, այդ տարածքում բույն դրեցին, և հիմա ասում են, թե բնիկներ են, և անհատներ էլ կան, անշուշտ, ովքեր հզորացնում, շենացնում են իրենց երկիրը, դարձնելով հայրենիք, ուրեմն երկու տարբեր գաղափարներ, տարածքը հայրենիք դարձնել, և հայրենիքը երկիր դարձնել, դրանք տարբեր բաներ են, ունենք այդպիսի գործիչներ, ունենք, ցավոք շատ քիչ, և դարձյալ ու կրկին ես պետք է տամ Կարեն Կարապետյան անունը, նրա, ով այսօր Տաշիրում բացեց այդ հոյակապ, նվիրաբերեց այդ հոյակապ մանկապարտեզը, առաջինը չի իհարկե, էլի մանկապարտեզներ են կառուցել, նվիրել մեր հայրենիքին, հիվանդանոցներ է կառուցել, և այլն, չեմ ուզում դրանք շեշտել, բայց չէ որ այդպիսի մեծ գործ անելով նա առաջին հերթին մեր մեջ հույս է արտասնում, և ոչ միայն ուժ։ Շուրջ 1,500 առաջ, երբ որ Մեսրոպ Մաշտոցը Վրաստանից վերադառնում էր Վաղարշապատ, գիտեք, վրացիների տառերը ստեղծելուց հետո, նա հյուրընկալվեց Գուգարազ Բդեշ Արչիլի տանը, և ահա Արչիլը, որ նաև երբեմն անվանվում է Աշուշա Բդեշ, առաջարկեց Մեսրոպ Մաշտոցին դպրոցի մնել,
Լորվա գյուղերում կթան ուշիմ երեխաներ եւ 1.5 հազարամյակ առաջ դպրոց ստեղծվեց Հովանավոր Արչիլ Բդեշխի կողմից առաջի դպրոցը Լորվա բնաշխարում 1000 տարի առաջ Աշոտ Ողորմած թագավորը իր տիկնոջ Խոսրովանուշ թագուհու հետ կառուցեց սանահինը եւ հաղպատը ինչ է դուք կարծում եք զուտ հավատից դրտված ոչ հայտնի է որ ավարարու ցեղերը լեռնականները հարձակվում էին Զորով թալանում էին մարդկանց եւ մարդիկ ստիպված իրենց արոտավայրերը իրենց գյուղերը հետ էին քաշում եւ տարածքեր կորչում։ Կառուցելով դրանք բերթա գյուղեր էին առաջին հերթին։ Բերթեր էին այդ եկեղեցիները, որտեղ հիմնվեցին վանքապատական գյուղեր եւ զորաջոկատներ, որոնք պաշտպանում էին հայոց սահմանները։ Խիստ հետաքրքիր քաղաքական քայլ կատարեց Աշոտ Ողորմած թագավորը։ Եվ երբ որ այդ ծիրով նայում ենք, մինչեւ այսօր 1000 տարվա մեջ Բունիկ Լորեսի որևէ մեկը կամ Լորվա բնաշխարում այդպիսի մեծ գործ չի արել մինչև Կարեն Կարապետյան, ով կարողացավ եւ Տաշիրում, եւ Ստեփանավանում, եւ Սպիտակում, եւ Վանաձորում, եւ Հարևանի Ջևանում, եւ այլուր կարողացավ այնպիսի բաներ անել, որոնք սոսկ օրվա համար չեն, դարերի համար են, հույս արթնացնող են, մարդկանց օգնող են։ Այդ մանկապարտեզը, որ մենք դիտեցինք քիչ առաջ կադրերը, կահավորանքը, ձևը, տեսքը, զարմանում ես, միթե մեր երեխաները, ահա այսպիսի հրաշալի, այս աշխարհում այսպիսի հրաշալի տեղ կունենան, որպեսզի դաստիարակվեն եւ ապրեն։ Գիտեք, որպես կանոն անցյալ ժամանակը նախապատրաստում է ծնունդը։ Ներկան հավերժությունը նման գործնեությամբ Կարապետյանների ընտանիքը եւ Տաշիր հիմնադրամը միտվում է դեպի ապագային, որտեղ կան եւ ծնունդ եւ հավերժություն։ Սա է սատարելը երկրին։ Սա է երկիրը, հայրենիքը երկիր պետականություն դարձնելու միակ բալանին։ Այսօր մենք կարող ենք տասնյակ ու էլ ավելի անուններ տալ։ Ես մեկը կասեմ, դուք 10-ի անունը կտաք, 20-ի, 50-ի, որոնց կարելի է հենց որ գովես, կասեն, գիտեք, բա որ նա թալանչի է, բյուրոկրատ է, կեղծարար է, կաշառակեր է, անգրագետ է, ամեն ինչ կարելի ասել։ Այսօր քիչ թե շատ հայտնի որոշ գործիքների մասին։ Կարապետյանի առումով այս բառերից ոչ մեկը չի կպնում։ Ոչ մեկը։ Դատեցեք ինքները տախրը, այդ ի վերջո դա այդպես է։ Եվ պատահական է, որ մարդը կարողանում է իր վարքով այդքան սատար կանել մեզ։ Մեզ ասելով ես նկատի ունեմ ժողովուրդ և հայրենիք։ Ասում ենք գլուխ գովալու բան ենք դել։ Թուրքիայում այժմ շատ հայեր կան, ծպտված հայեր։ Իսկ չէի ուզենա շատ ուրախանալ դրանով։ Իվերջո կրոնապոխ եղած շատերն ունի զգուցե չեն էլ ցանկանա նորից հայադավան լինել, այսպես ասեմ։ Ինձ ավելի շատ հետաքրքրում են ծպտված թուրքերը մեզանում, ովքեր հրեշի պես թալանում են, ովքեր իրենց փոքր եսի մեջ ուզում են տեղավորել մի ամբողջ հայրենիք, բերում, լցնում, անհակ եւ սեփականացնում են։ Իսկ ամեն մի սեփականություն կարելի է վաճառել, փոխանակել, կարելի է շահագործել, երբ որ հայրենիք են սեփականաշնորհում, դա շատ մեծ վտանգ է։ Մենք այսօր կանգնած ենք լինել չլինելու խնդրի առջև, պատերազմական վիճակում, նման տնտեսություն ունենալու վիճակում։ Այսօր հոգեբանական մեծ սատարում է մեզ պետք, ոչ միայն նյութական, այսինքն նյութականը ստեղծում է հոգեբանական կայունություն։ Եկեք հիշենք Ողորմածիկ Մարքսի ասածը, Լենինի ասածը, որ ասում էր կեցությունն է որոշում գիտակցությունը։ Իհարկե կեցությունն է որոշում գիտակցությունը։ Եվ միթե այդ մանկապարտեզներում հաճախող, այդ հիվանդանոցներում բուժվող, դպրոցներում սովորող երեխաների ծնողները կմտածեն, որ թողնեն հայրենիքը եւ հեռանան։ Ես ուզում եմ վերադառնալ այն մտքին, որ հայրենիքը սոսկ տարածք չէ, ոչ էլ հարստություն, որ այսպես կուտակելով լստում են իրենց երեխաների համար։ Հայրենիքը առաջին հերթին պետականություն ու երկիր է եւ պետք է հզոր պահել երեխաներին փող մեծ հարստություն շարունակելուց հետ առաջին հերթին պետք է հայրենիք շարունակել։ Սա է կարևորը։ Այլապես մենք իրապես կասենք լինել թե չլինել եւ կընտրենք ամենավատարագույնը։ Եվ վերջում կուզենայի ուղղակի, քանի որ Կարապետյանների մասին խոսեցի, դիմել ուղիղ պարոն Կարեն Կարապետյանին։ Շատ հարգելի, շատ սիրելի պարոն Կարեն Կարապետյան, նախ շնորհակալություն ձեզ։ Եվ երկրորդ, ընդունեք սա որպես պատվիրան, դուք դա կարող եք անել։
դուք դա նաև լինելով հիվանդանոցներ կառուցող մարդ, գիտեք, թե որ տարածքում, ինչպես, ինչքան հիվանդություն, ինչ, չգիտեմ, դա ձեզ ավելի տեսանելի է։ Երբ որ, ինչպես մեր ժողովուրդն է ասում, բարով խերով, իզրանում ես կասկած չունեմ, կլինեք ազգային ժողովում, ստեղծեք մի խումբ, որը մտածեր այս կամ այն չափով թեթևացնելու մարդկանց վիճակը առողջապահության ծախսերը կրճատելով, որովհետև մենք մեր ժողովուրդը ի վիճակի չէ, հիվանդ մարդիկ ի վիճակի չեն և նրանց կյանքը վտանգվում է։ Լավ է, որ մենք հրաշալի հիվանդանոցներ ունենք, բայց շատ վատ է և շատ տխուր է, որ մարդիկ այդ հիվանդանոցներում բուժվելու հնարավորություն չունեն։ Ավարտելով խոսքս ասեմ, պատահական չէ, որ քրիստոնեությունը ունի երեք հրաշալի ձևակերպում՝ հույս, հավատ, սեր։ Ամեն մի բարի գործ մեր մեջ պահպանում է հույսը, ամրապնդում է հավատը և սերը միմյանց նկատմամբ։ Ես կցանկանայի այդ հույսի, հավատի, սիրո ռահվիրան Կարապետյանների ընտանիքը կարողանար այդ հարցում էլ մեզ օգնել և այն ժամանակ կասեի, փառք քեզ Աստված, ինչ լավ է, որ մենք հայ ենք, ինչ լավ է, որ ունենք այսպիսի գործիչներ, և միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։